Բարի օր, հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի հերթական թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ, նախ կարևորը համառոտ։ Փաշինյանը Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալին խնդրել է հայ գերիների վերադարձնելու հարցը պահել ուշադրության կենտրոնում, վարչապետը հայտարարություններ է արել։ Բացահայտում է արել 2 ամսով կալանավորված և 1 ամիս անց ազատ արձակված փաստաբան Ռուբեն Մխիթարյանը։ Արշակ Սրբազանին հարցաքննության են կանչել, փաստաբանը բացահայտել է որոշ մանրամասներ։ Մոսկվան պատրաստ է Ուկրաինայի շուրջ բանակցությունների, մինչդեռ Թրամփը ստորագրել է Ուկրաինային պատերազմը դադարեցնելու պլանը։ Եվ այսպես, Հայաստանում կա խաղաղության խաչմերուկ և զուգահեռաբար նաև Վաշինգտոնի հռչակագրի ստորագրած արդյունքում թրիփ նախագիծ։ Մնացած ցանկացած այլ տերմինաբանություն ըստ Հայաստանի վարչապետի չի վերաբերում Հայաստանին։ Կառավարությունում լրագրողների հետ ճեպազրույցում Փաշինյանը մեկնաբանել է նաև Թուրքիայի արտաքին գործերի նախարարի այն հայտարարությունը, որտեղ Սյունիքի ճանապարհը ներկայացվում է որպես Զանգեզուրի միջանցք։ Ես ուրիշ բան եմ ասել եմ Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող կոմունիկացիաների կամ որևէ բանի անուն կարող է որոշել Հայաստանի Հանրապետությունը եւ մենք ասել ենք, որ Հայաստանի Հանրապետությունով բացի մեր ասածից ուրիշ անունով կոմունիկացիա գոյություն չունի։ Հայաստանում կա խաղաղության խաչմերուկ եւ զուգահեռաբար նաեւ Վաշինգտոնի հռչակագրի ստորագրված արդյունքում կա թրիփ նախագիծը։ Մնացած ցանկացած այլ տերմինաբանություն վերաբերելի չէ Հայաստանի Հանրապետությանը։ Մենք այդ ենք ասում։ Ես ոչ թե նորից, այլ մի անգամ ասել եմ եւ այդ ասածը անընդհատ ուժի մեջ է, որ դա չի կարող այն տերմինաբանությունը, որը մենք չենք ընդունել, մենք չենք սահմանել կամ մենք չենք համաձայնվել, դա չի կարող վերաբերելի լինել Հայաստանի Հանրապետությանը։ Եթե որևէ մեկը այլ տրամաբանությամբ է օգտագործում, դա վերաբերելի չէ Հայաստանի Հանրապետությանը։ Փաշինյանը պատմել է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Հուքերի հետ հանդիպման մանրամասները։ Վարչապետը հանդիպման ընթացքում խնդրել է ներկայացնել, թե ինչ քայլեր է ձեռնարկել Վաշինգտոնը Բաքվում պահվող հայ գերիների վերադարձի ուղղությամբ եւ կոչ է արել թեման պահել ԱՄՆ-ի ուշադրության կենտրոնում։ Հանդիպման ընթացքում ես հատուկ անդրադարձ եմ կատարել այդ հարցին եւ արձանագրելով, որ նախագահ Տրամփը այդ թվում հրապարակային խոսել է այդ հարցով զբաղվելու իր հանձնարարության մասին եւ ես ներկայացրել եմ, թե մենք երկկողմ մակարդակում ինչ ենք անում այդ խնդրի հետ կապված եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալին խնդրել եմ տեղեկություն տալ, թե Միացյալ Նահանգների կողմից ինչ ջանքեր են գործադրվում այդ ուղղությամբ եւ խնդրել եմ շարունակել այդ հարցը պահել ուշադրության կենտրոնում։ Փաշինյանը նաև խոսել է Մայրաթորի իր ձևակերպման ազատագրման գործընթացի մասին։ Նա նշել է, որ իբր այդ գործընթացը սկսել է, ընթանում է եւ անխուսափելիորեն հասնելու է վերջնակետին։ Facebook-ի հրապարակումով Ֆեհափարին ու այլ հոգևորականների վերաբերյալ գրառումներից հետո Փաշինյանը այսօր խոստովանել է, որ ինքն էլ է հայհոյախոսությամբ զբաղվել եւ այդ ամեն կիրակի գնում է եկեղեցի ու թողություն խնդրում իր մեղքերի համար։ Կարծիքով 2026 թվականի ընտրությունները խորհրդարանական պետք է լինեն հետևյալի դրսևորումը նախորդող շրջանի այն քաղաքական էլիտայի բոլոր ներկայացուցիչները, ովքեր Հայաստանը առաջնորդել են եւ տվել են դեպի թակարդ եւ պահել են թակարդում, այդ ընտրությունների արդյունքում բոլորը պետք է դուրս մղվեն եւ այլևս քաղաքական դաշտում տեղ չունենան։ Սա իմ կարծիքն է եւ ես համոզված եմ, որ այդպես էլ տեղի կունենա, որովհետեւ այո, ես էլ գիտեմ, մարդկանց հետ շփվում եմ, մարդիկ արդեն զզվել են այդ նախկին ներկա, չգիտեմ, բանից, բանավեճերից, քննարկումներից եւ մենք էլ չեմ ասում, որ այդ խոսակցությունները ցավոք հաճախ դուրս են գալիս քաղաքական բարեկրթության տրամաբանությունից
Եվ մենք նաև կուսակցության ֆորմատով ենք քննարկում ունենում, որ մենք պետք է այնուամենայնիվ արդեն դուրս գանք այս տրամաբանությունից եւ քաղաքական կյանքի նորմալ կանոններ պետք է հաստատվեն Հայաստանի Հանրապետությունում, որտեղ հայհոյախոսությունը ընդհանրապես տեղ չունի, առավել ևս քաղաքական քննարկումների բովանդակության մեջ։ Հիմա դուք կասեք, որ ես էլ եմ այդ գործով զբաղվել, ճիշտ կասեք, դրա համար էլ ես կիրակի օրերը գնում եմ եւ խորանի առաջ ծնկի եմ գալիս եւ իմ մեղքերի համար թողություն եմ խնդրում։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն էլ է արձագանքել Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանի այն հայտարարությանը, թե Հայաստանի համար կարևոր է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը եւ եթե Թուրքիան անի դա հիմա, Հայաստանից կխլի Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիրը ստորագրելու ամենամեծ դրդապատճառը։ Նույն կերպ կարևոր է նաեւ Ադրբեջանի հետ հաստատված խաղաղության հետագա ինստիտուցիոնալացումը։ Երկու ուղղություններով էլ Հայաստանն անկեղծ ջանքեր է գործադրում։ Միառժամանակ, սակայն այս երկու բաղադրիչներից որևէ մեկը մյուսով պայմանավորված չեն, եւ եթե պայմանավորվեն, փորձենք դրանց միջև պատճառահետևանքային կապ տեսնել։ Գուցե պարզվի, որ Թուրքիայի հետ հարաբերությունների ամբողջական կարգավորումը կարող է ոչ թե բացասաբար, այլ ճիշտ հակառակը դրականորեն անդրադառնալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կարգավորման գործընթացի վրա։ Ինչ վերաբերվում է տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, օգոստոսի 8-ին Վաշինգտոնում տեղի ունեցած խաղաղության գագաթնաժողովում համաձայնեցվել են այդ գործընթացի հիմնական սկզբունքները՝ տարածքային ամբողջականություն, սահմանների անխախտելիություն, ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն։ Սրանց շրջանակներում սահմանված թրիփի ուղին կապելու է թե Ադրբեջանը Նախիջևանի հետ, թե Հայաստանն այլ երկրների հետ, թե ավելի լայն աշխարհագրությամբ տարածաշրջաններն իրար հետ Հայաստանի եւ Ադրբեջանի միջոցով։ Հայաստանը շահագրգիռ կերպով ակտիվ ջանքեր է գործադրում այն հնարավորինս շուտ կյանքի կոչելու ուղղությամբ։ Եթե պաշտոնական Երևանը խոսում է ակտիվ քաղաքական երկխոսության եւ սահմանների հնարավոր բացման մասին, ապա Անկարան հիշեցնում է, դուռը կբացվի միայն այն ժամանակ, երբ Բաքուն կասի ամեն ինչ ավարտված է։ Այսպիսով լսենք, թե ինչ է ասել Թուրքիայի արտաքին գործերի նախարարը։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության ստորագրման պահից պատրաստ կլինենք կարգավորել մեր հարաբերությունները Հայաստանի հետ։ Դա ավելի վաղ ենք ասել։ Հայաստանի տարածաշրջանում խաղաղությունն այդքան ցանկանալու ամենամեծ պատճառը Թուրքիայի հետ հարաբերությունների հարցում մեր կողմից քաղաքական կամքի արտահայտումն է։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը, սահմանի բացումն ու տնտեսության ակտիվացումը Հայաստանի համար կարևոր են։ Զանգեզուրի միջանցքը պահանջողն Ադրբեջանն է։ Այն միացնելու է Նախիջևանի եւ Ադրբեջանի հողերը։ Մենք այստեղ Եվրոպայից եկող տարանցիկ ճանապարհի գլխավոր շղթան ենք։ Մեզ նույնպես դա պետք է։ Այժմ, քանի որ Զանգեզուրի միջանցք չկա, մեր առևտուրը Կենտրոնական Ասիայի, Կովկասի եւ Ռուսաստանի հետ իրականացնում ենք Վրաստանի եւ Իրանի միջոցով։ Օգտվում ենք նաեւ ծովային ուղիներից, ռուսական նավահանգիստներից, հատկապես պատերազմից առաջ։ Զանգեզուրի միջանցքը այս պահին Ադրբեջանի եւ Հայաստանի միջև շարունակվող քննարկման թեմա է։ Հեռախոսով զրուցել են Հայաստանի եւ Սիրիայի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանն ու Ասադ Ալ-Շայբանին։ Ըստ հայկական կողմի հաղորդագրության պայմանավորվել են համատեղ ջանքերով, այդ թվում փոխայցելությունների միջոցով ակտիվացնել քաղաքական երկխոսությունն ու փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում գործակցությունը։ Երկու երկրների նախարարները անդրադարձել են տարածաշրջանային զարգացումներին։ Ըստ սիրիական կողմի հաղորդագրության երկրի արտաքին գործերի նախարարը հայ գործընկերոջը շնորհավորել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման համար եւ մտքեր են փոխանակել խաղաղության շարունակական ամրապնդման ուղղությամբ իրականացվող քայլերի շուրջ։ Մինչ գործող իշխանությունը խոսում է ժողովրդավարության, խոսքի ազատության, արդարության ու հավասարության մասին, Հայաստանի բանտերում գտնվող քաղբանտարկյալների վերաբերյալ տարբեր զեկույցները ցույց են տալիս հակառակ պատկերը։ Ժողովրդավարություն հաստատելու համար իշխանության եկած ղեկավարության կառավարման տարիներին դեմոկրատիան անկում է ապրում։ Մանրամասները ներկայացնում է Անահիտ Սարգսյանը։
Հայաստանում ժողովրդավարության վիճակը վատթարանում է, այս կարծիքին է Videm ինստիտուտի տնօրեն Ստաֆան Լինդբերգը։ Նրա հիմնադրած ինստիտուտի 2025 թվականի ժողովրդավարության զեկույցում նշվում է, որ Հայաստանն անցել է ընտրական ժողովրդավարություն ունեցող երկրների շարքին, մինչդեռ 2018 թվականին պատկերը բոլորովին այլ էր։ Քաղաքագիտությունը ասում է, որ ժողովրդավարությունը բաղկացած է մի քանի բաղադրիչներից, որից ընդամենը մեկն է ընտրությունները, միայն ընտրությունները բավարար չէ երկրի քաղաքական ռեժիմը գնահատելու համար։ Քաղաքագետ Նարեկ Գալստյանը նշում է, որ 2018 թվականից Հայաստանն անցել է ամենաարագ ավտորիտարիզացվող 10 երկրների շարքը եւ սկսել գործել այսպես կոչված մեսենջերային արդարադատությամբ, այսինքն հաղորդագրությունների փոխանցմամբ քրեական գործեր են հարուցվում քաղաքական դրդապատճառներով։ Ինչ վերաբերում է ընտրական ժողովրդավարության բնույթին, քաղաքագետն այն ծուղակ է համարում։ Հայաստանի դեպքում ամենաշատը լիբերալ ժողովրդավարությունն է թիրախավորվում։ Լիբերալ ժողովրդավարություն դա իրավունքի գերակայությունն է եւ իշխանությունների տարանջատման սկզբունքի պահպանում։ Այստեղ հատկապես այս առումով մենք ունենք լուրջ խնդրեմ, որովհետեւ առանց այդ էլ մի այսպես կայուն ինստիտուտներ չունենք, իսկ հիմա այնպես է ստացվել, որ Հայաստանում օրենսդիր իշխանություն գիտենք, որ գերակշռությունը մեկ քաղաքական ուժ է, քաղաքացիական պայմանագիր է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր Հասմիկ Հակոբյանը տեղյակ է Հայաստանի Հանրապետության ժողովրդավարությանն անդրադարձող միջազգային զեկույցներից, սակայն բոլորովին այլ կարծիքի է։ Հետազոտության համար միայն չի վերցվում օրինակ, իշխանության մեծամասնության ներկայացուցիչի որևէ օրինակ խոսք, արարք եւ այլն։ Այնտեղ Կանալի չի մեր հասարակության համար, բայց նույն ընդդիմությունը եւս խորհրդարանում ներկայացված ընդդիմությունը եւս իշխանությունը եւ նրանց վարքագիծը եւս ազդեցություն է ունենում նույն այդ հետազոտությունների վրա, բայց որ Հայաստանում ժողովրդավարություն է եւ գնալով ավելի է ինստիտուցիոնալ դառնում, դա միանշանակ է եւ դուք չեք գտնի դուրս եկեք փողոց ոչ թե ինձնից հարցրեք, այլ քաղաքացիներից հարցրեք, չեք գտնի այն մարդկանց բազմությունը, որը կարող է ցուցիչ լինել ժողովրդավարություն չլինելու անկում ունենալու համար։ Ըստ հետազոտությունների Հայաստանում ժողովրդավարությունն անկում է ապրել պատերազմից հետո, սակայն պատգամավորը շեշտում է, որ ժողովուրդն իրենց ավելի շատ մեղադրում է, որ խոստացված պողպատե մանդատը առավելագույնս չեն կիրառել եւ ավելի խիստ մեթոդներով չեն պաշտպանել ժողովրդավարությունը դրա դեմ գործողներից, թե ինչպես են հասկանում ժողովրդի ուզածը բացատրում է։ Մենք լսում ենք ժողովրդին, շփվում ենք ժողովրդի հետ։ Այ օրինակ այս ընտրություններից հետո ընդդիմադիրներն ասում են, դե մենք պետքա նաև հետևություն անենք, որ պետքա ժողովրդի հետ շատ շփվենք, բայց շփվեք։ Քաղաքագետ Ստեփան Դանիելյանը կարևոր է համարում հասկացությունների փոխարինումը, այն էլ Հայաստանի նման երկրներում, երբ վարչապետը միշտ խոսում է ժողովրդի անունից։ Ժողովրդավարությունը եւ ժողովուրդը նույնականացում են։ Իսկ ժողովուրդը եւ ժողովրդավարությունը նույնական չեն, որովհետեւ եթե ժողովրդի վրա է ամեն ինչ հիմնում, ապա դա ամբողջավարություն է կոչվում, օխլոկրատիա է կոչվում, ոչ թե դեմոկրատիա է կոչվում։ Հիմա ինքը հայտարարում է, որ ինքը ժողովրդի ներկայացուցիչն է եւ բոլոր նրանց, ովքեր իր համար վտանգ են ներկայացնում, ժողովրդի թշնամի եւ ժողովրդի անունից սկսում է այդ մարդկանց անօրինական կերպով հալածել։ Համենայն դեպս վարչապետը վստահ է, որ առաջնորդվում է ժողովրդի շահերով։ 100% կարող եք վստահ լինել, որ 2026 թվականի խորհրդանական ընտրություններում հաղթելու է ժողովուրդը։ Իսկ մասնագետները նշում են, որ ժողովրդավարությունն ու ամբողջավարությունը նույնականացնելով են իշխանությունները փորձում իրենց գոյությունն արդարացնել, իսկ ընտրական ժողովրդավարությունը պարզապես մանիպուլյացիա է։ Փաստաբան Ռուբեն Մխիթարյանի ձերբակալությունը միանգամայն անօրինական է այսօր հրավիրված մամուլի ասուլիսում հայտարարել է նրա փաստաբան Լիանա Գասպարյանը։ Հիշեցնեմ, որ Մխիթարյանին ձերբակալել են հոկտեմբերի 20-ին Գյումրու համայնքապետին աջակցող ակցիայի ժամանակ մասնագիտական լիազորությունները կատարելիս։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի կողմից ակնհայտ ապօրինաբար բացառապես իր մասնագիտական գործունեությունը իրացնելու հանգամանքների բերումով Գյումրի քաղաքում գտնվող Ռուբեն Մխիթարյանը, ինչպես գիտենք, կալանավորվել էր։ Շուրջ 1 ամիս գտնվեց ապօրինի կալանքի տակ։
եւ 2025 թվականի նոյեմբերի 18-ին մեր եզակի դատավորներից Ռուբեն Ռշտունու արդար դատական ակտի շնորհիվ Ռուբեն Մխիթարյանը, իմ գործընկերը, այսօր գտնվում է այստեղ մեզ հետ եւ նախ հրապարակավ շնորհակալություն եմ հայտնում իրական արդարադատություն իրացնող եզակի դատավորներից Ռուբեն Ռշտունուն, ում արդարադատությունը հեռախոսակապի միջոցով չի, ով արդարադատություն չի իրականացնում SMS հաղորդագրությամբ, եթե անգամ ստանում է հաղորդագրություն, ապա այն չի կարդում կամ անտեսում է։ Ռուբեն Մխիթարյանի գործը առանձնակի էր այնքանով, որ իմ գործընկերը բացառապես հարգելի ընկերներ իրացրել է իր մասնագիտական գործունեությունը։ Դրա մասին ավելի մանրամասն կներկայացնի ինքը եւ ես իմ պրակտիկայում կրկին պետք է խոսեմ, որ չենք ունեցել նման դատական ակտ կալանքի միջնորդություն, երբ նշվում է անձին կալանքի տանելու հիմքերը, օրինակ կետ A, կետ B, կետ G, բայց թե ինչի համար անձը օրինակ կխոչընդոտի, կխուսափի, բացառապես միայն A կետ, B կետ։ Եվ այդ պայմաններում Ռուբեն Մխիթարյանը ապօրինի գտնվեց շուրջ 1 ամիս անազատության մեջ։ Մայրաթորի դիվանապետ Արշակարգ եպիսկոպոս Խաչատրյանը 3 տարբեր քրեական վարույթների շրջանակում վերջին օրերին հարցաքննության է հրավիրվել որպես վկա։ Փաստինֆոյի հետ զրույցում հայտնել է նրա պաշտպան Արսեն Բաբայանը։ Փաստաբանը տեղեկություն չունի, ում հաղորդման հիման վրա է նախաձեռնել քրեական վարույթ կամ կան արդյոք ցուցմունքներ։ Քրեական վարույթներից մեկը վերաբերվում է Սրբազանին վերագրվող տեսագրության տարածմանը։ Հարցաքննության ընթացքում նա հայտնել է, որ տեսագրությունը իր հետ որևէ առնչություն չունի։ Մյուս երկուսը խայտաբղետ, զարմանահրաշ, տարօրինակ դեպքերի վերաբերյալ նախաձեռնված քրեական վարույթներ են, որոնց շրջանակներում Արշակ Սրբազանը հարցաքննվել է որպես վկա, սակայն կասկածի շուրջ, այսինքն ունեցել փաստացի մեղադրյալի կարգավիճակ։ Ակնհայտ է, որ սա եկեղեցու նկատմամբ քաղաքական եւ ոչ միայն քաղաքական ճնշումների շրջանակի մեջ է։ Սրբազանը հայտնել է, որ չի վստահում նախաքննական մարմնին եւ օգտվելով իր իրավունքներից հրաժարվել է ցուցմունք տալ։ Շարունակվում է իշխանության պայքարը եկեղեցու ու եկեղեցականների դեմ։ Փաշինյանը յուրաքանչյուր կիրակի մասնակցում է պատարագի, որը երբեմն մատուցում է կարգալույց հոգևորականը, նրան էլ օգնում է կիսաշխարհիկ դաջվածքով դպիրը, որը միաժամանակ կարող է լինել ֆուտբոլիստ, քաղաքական ու հասարակական գործիչ։ Ով է Ռաֆայել Ջուլհակյանը, մանրամասներ է ռեպորտաժում։ Եկեղեցուց ֆուտբոլի դաշտ ու խորհրդարան։ Ռաֆայել Ջուլհակյանն է, որը հայտնի դարձավ կարգալույց Ստեփան Ասատրյանի մատուցած պատարագի ժամանակ։ Ջուլհակյանը մասնակցում էր որպես դպիր։ Պարզվում է, Ռաֆայել Ջուլհակյանը քաղաքացիական պայմանագրի երիտասարդական կառույցի անդամ է։ Ռաֆայելը դպիր է դարձել սահմանված կարգով, Տեր Զարեհ Քահանա Աշուրյանի միջնորդագրով։ 2018 թվականին Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Տեր Նավասարդ arczepiskopos Կճոյանի ձեռամբ։ Քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Տրթած Սարգսյանն էլ ասել է, որ նախկինում չի ճանաչել թիմակցին, միայն վերջերս ֆուտբոլ խաղալիս է հանդիպել։ Դաջվածքով դպիրը նաև ԿՊ-ական պատգամավոր Տիգրան Պարսիլյանի օգնականն է։ Ջուլհակյանը հայտարարում է, որ իր դպիր լինելը ձեռնադրություն չէ, այլ կրթություն։ Դա ձեռնադրություն չի, դա տվչություն է։ Ես իրավունք եմ ստանում խորան բարձրանալու կիրակի օրը նշել եմ 2018 թվականի դեկտեմբերի 25-ին Նավասարդ եպիսկոպոս Կճոյանի ձեռամբ այսպես ասած ձեռնադրություն է անանողությունը կոչվում, բայց դա տվչություն է համարվում։ Դպիր եմ դարձել, բայց դա կոնկրետ ինձ չի պարտավորեցնում, որ ես պետք է գիտեք ամբողջ օրը եկեղեցում լինեմ։ Նա ինքն է իրեն անվանում կիսաշխարհիկ մարդ։ Նրա խոսքով հակաեկեղեցական կարգերի մասնակցելու իրավունք ունի, սակայն պարտավոր չէ ամբողջ օրը համբերատար կանգնել եկեղեցում։ Նա նաև ուզում է ապրել որպես հասարակ քաղաքացի, իրավունք ունենալով ոչ միայն հոգևոր, այլև աշխարհիկ կյանքի ընտրություններ կատարել, ինչպես օրինակ ֆուտբոլ խաղալ։
Ջուլհակյանն ասում է, որ հիասթափվել է եկեղեցուց եւ որոշել է դուրս գալ եկեղեցական շրջանակից եւ որպես աշխարհիկ մարդ անդամակցել է քաղաքացիական պայմանագրին։ 2020 թվականից հետո, երբ որ եկեղեցուց դուրս եկա, ես հիասթափված արդեն եկեղեցուց դուրս եկած որպես քաղաքացի, որպես աշխարհիկ մարդ, նույնը խոսում եք դաջվածքի մասով, բոլորս էլ կարող ենք դաջվածք անել։ Ռաֆայել Ջուլհակյանը խորհրդարանում մասնակցել է մարտի 1-ի թեմայով հանրային քննարկմանը։ Լրագրողների հետ զրույցում պատգամավորը օգնական դպիրն ասել է, որ որպես քաղաքացի է մասնակցում լսումներին։ Անկարայում Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի հետ բանակցություններից հետո Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է Ուկրաինայի կարգավորման ուղղությամբ Ռուսաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ աշխատանքի կարեւորության մասին։ Մենք հյուրընկալել ենք Ուկրաինայի եւ Ռուսաստանի պատվիրակությունների միջև բանակցությունները, որոնց 3 փուլերի ընթացքում հաջողվել է առաջընթաց գրանցել հատկապես հումանիտար հարցերում։ Կողմերը կարողացել են քննարկել հրադադարի եւ խաղաղության, ինչպես նաեւ ռազմական հարցեր։ Մենք այս ամենը համարում ենք արժեքավոր քայլեր։ Այսօր նաեւ ընդգծել ենք Ստամբուլյան գործընթացը պրագմատիկ եւ արդյունքին հասնելու միտված մոտեցմամբ շարունակելու անհրաժեշտությունը։ Մենք նախ եւ առաջ պատրաստ ենք Ռուսաստանի հետ քննարկել առաջարկներ, որոնք կարագացնեն հրադադարը եւ ճանապարհ կբացեն դեպի արդար եւ կայուն խաղաղություն։ Մենք մեծ նշանակություն ենք տալիս այս գործընթացին մեր դաշնակցի ԱՄՆ-ի մասնակցությանը։ Զուգահեռ Մոսկվան պատրաստ է բանակցել ուկրաինական հակամարտության կարգավորման շուրջ, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նրա խոսքով բանակցային գործընթացում դադարն առաջացել է Կիևի մեղքով։ Միջազգային մյուս լուրերը հավաքագրել է իմ գործընկեր Անի Աբաղյանը։ Ադրբեջանի անվտանգությունն ուղղակիորեն կապված է Թուրքիայի անվտանգության հետ, հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը մեծ ազգային ժողովում իշխող կուսակցության խմբակցության նիստում։ Թուրքիան կշարունակի աջակցել Սիրիայի վերակառուցմանը։ Մենք միասին կզարգացնենք եւ Սիրիան, եւ Թուրքիան։ Հիշեք, որ Սիրիայի, Պաղեստինի, Սուդանի, Ադրբեջանի, Իրանի, Հյուսիսային Կիպրոսի, Թուրքական Հանրապետության, Ուկրաինայի եւ Իրաքի անվտանգությունն ուղղակիորեն կապված է մեր անվտանգության հետ, հայտարարել է Թուրքիայի առաջնորդը։ Ադրբեջանի անվտանգությունը եւս կապված է Թուրքիայի անվտանգության հետ։ Միաժամանակ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիան աչք չունի ուրիշ երկրների տարածքների վրա։ Մենք հետաքրքրված չենք որևէ երկրի տարածքի յուրացմամբ։ Մենք չենք միջամտում այլ պետությունների ներքին գործերին եւ լիովին հարգում ենք յուրաքանչյուր երկրի անկախությունը, նշել է Թուրքիայի նախագահը։ Լիտվան Ռուսաստանին նոր բողոքի նոտա է հղել, դատապարտելով Ուկրաինայի վերջին հրետակոծությունը եւ նշելով Կիևում Ադրբեջանի դեսպանատանը հասցված վնասը։ Նոտայում նշվում է, որ նոյեմբերի 14-ին Ռուսաստանի կողմից Կիևում Ադրբեջանի դեսպանատանը հասցված հարվածը զգալի վնասել է շինությունը, ինչը Վիլնյուսը համարում է դիվանագիտական հարաբերությունների մասին Վիեննայի կոնվենցիայի կոպիտ խախտում։ Միացյալ Նահանգներն ազդանշան է ուղարկել նախագահ Վլադիմիր Զելենսկիին, որ Ուկրաինան պետք է ընդունի ամերիկյան կողմի մշակած փաստաթուղթը Ռուսաստանի հետ պատերազմը դադարեցնելու համար, որի համաձայն Կիևը պիտի հրաժարվի տարածքներից եւ որոշ զինատեսակներից։ Անանուն պաշտոնյաները նշել են, որ առաջարկները ի թիվս այլ բաների ներառում են Ուկրաինայի զինված ուժերի թվաքանակի կրճատումը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հավանություն է տվել Վենեսուելայում գաղտնի գործողություններ անցկացնելու ծրագրերին։ Միացյալ Նահանգները նաև գաղտնի բանակցություններ է վարել լատինամերիկյան երկրի ներկայացուցիչների հետ, որի ժամանակ քննարկվել է Նիկոլաս Մադուրոյի ճակատագիրը եւ Վաշինգտոնի հասանելիությունը նավթին։ $1 տրիլիոն բոնուս ստանալու արդյունքում Իլոն Մասկը հաջորդ 10 տարիների ընթացքում տարեկան ավելի շատ կվաստակի, քան Միացյալ Նահանգների բոլոր տարրական դպրոցների ուսուցիչները միասին վերցրած, հաշվել է Washington Post-ը։ Գվատեմալայում զբոսաշրջիկներին հաջողվել է տեսանկարել Ֆուեգո հրաբուխի ժայթքումը, Ինդոնեզիայում էլ ժայթքել է Սեմերու հրաբուխը։ Մոխրի բարձրությունը հասել է 5.7 կիլոմետրի։ Անի Աբաղյան, Սեդա Մակարյան, Անդրանիկ Մանսուրյան, ABC Media։
Եվ վերջում ըստ ամերիկացի միլիարդատեր Իլոն Մասկի արհեստական բանականության ու ռոբոտաշինության շնորհիվ ապագայում փողը կդադարի կարևոր նշանակություն ունենալ։ ԱՄՆ Սաուդյան Արաբիա ներդրումային ֆորումի ժամանակ Մասկը հայտարարել է, որ իր կանխատեսած ապագայում աշխատանքը կլինի ըստ ցանկության, ինչպես սպորտով զբաղվելը կամ տեսախաղ խաղալը։ Նա աշխատանքի գնալը համեմատել է այգեգործությամբ զբաղվելու հետ։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում և TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abcmedia.am։ Ես Սվետլանա Պետրոսյանն եմ, ABC Newsroom հաղորդման հերթական թողարկումը եթերում կլինի ժամը 18-ին։